Սկզբից որ ամուսնաց էր գնացել, այդ կան չկար վերապնակեցում բան, հետո սկսեցին արդեն շատանալը, տենց սկսեցին սարկելը տները։ Խաչատրյանները Բերձորի առաջին վերաբնակներից են եղել։ 1997 թվականին Աղետյալ Գյումրից են տեղափոխվել Բերձոր, տնակը փոխարինել Քարաշեն բնակարանով։ Ամուսինը սկզբի չնարության վրա էր աշխատում, հետո 10 տարի աշխատեց խանութում, ես աշխատել եմ մանկապարտեզում դայակ, հետո ճաշարանում բովարի օգնական։ Բերձոր քաղաքում Խաչատրյաններն ապրեցին 23 տարի, 88-ի երկրաշարժին կորցրածը նորից ստեղծեցին, բայց 2020 թվականի պատերազմի տագնապը փոխեց ամեն ինչ։ Տան նկուղում 2 օր մնալուց հետո Մայրամը իր 4 երեխաների հետ լքեց հարազատ դարձած Բերձորը, հավատով, որ մի քանի օրից վերադառնալու են։ Մեզ դակումենտներ բան արդեն միլիցիայի հետ քնացինք, մեր տուն դակումենտներ վերցրեցինք, նյակ դակումենտներ։ Ամուսինը Արմենը 3 եղբայրների հետ զենք վերցրեց ու մինչև պատերազմի ավարտը պաշտպանեց բնակավայրը, այդպես էլ չհասցրեց տանգույքը տեղափոխել։ Խաչատրյաններն արդեն երկրորդ անգամ են Գյումրիում բնակարան փոխում, այս բնակարանը վարձակալել են 50,000 դրամով, 43,000 դրամ նպաստ են ստանում, 68,000 դրամ էլ ընտանիքի հոր աշխատավարձն է, որը Արցախից է ստանում, այն կպահպանվի մինչև դեկտեմբեր։ Սերտիֆիկատ են տալիս 8 միլիոն Երևանում, 10 միլիոն մարզերում, 12 Արցախում։ Սերտիֆիկատը երբ են տալիս, երբ, չգիտեմ։ Ընտանիքի 4 երեխաներից 2-ը ուսանող են, 2-ը դպրոցական։ Ծախսերը շատ են, աշխատանք գտնելու հնարավորությունը սուղ։ Մարիամը հաճախ է մտորում, արդյոք ճիշտ էր Արցախ տեղափոխվելը։ Փորձագետ Արթուր Մկրտչյանի դիտարկմամբ ժամանակին այդ մտայնությունը չի եղել։ Հայաստանի իշխանությունները գերտերությունների հետ պայմանավորվածություն են ունեցել, որ քաշաթաղը չի հանձնվի Ադրբեջանին։ Դրա համար էլ խթանել են վերաբնակեցումը եւ մեծ ներդրումներ կատարել։ Կյանքում չեմ մտածում, կա որ մեկը, որ միլիոնավոր դոլարներ ծախսի, ինչ որ քարվաճարի այդ սարերով այդպեսի ճանապար գցի, գիտենալով որ 3 տարի հետո դվեր է տալիս հագարագործին ճշտամուն։ Չկար այդպեսի բան։ Ուղղակի տեղի ունեցել այստեղ ինչ որ գեոպոլիտիկ մի ուժի, չեմ ուզում ասեմ, որ ուժի ճնշում, որը կանգնել է Ադրբեջանի մեջքին, բոլորսը գիտեն ով է եւ այլն, ու խլել են, խախտել են միջազգային պայմանավորվածությունը։ Վերաբնակեցմամբ է նախկինում փորձ արվել հայրենիք պահել։ Բերձոր քաղաքը շուրջ 2000 բնակիչ է ունեցել, ինչը ըստ տնտեսագետի քիչ էր այդ սահմանն ամուր պահելու համար։ Պետք է լավ բնակեցվեր, ավելի խիտ բնակեցվեր, ու ավելի խիտ բնակեցման դեպքում հրաժարվեր տուսքալ։ Ու այդ ուժին էլ ասել, որ ինգեր չան, այստեղ ոչ թե 20 գյուղ է կամ 40 գյուղ է, այստեղ 200 գյուղ է այդ նույն Բերձորի շրջանում, 200 գյուղ Քաշաթաղի շրջանում է, ինգեր մենք դուրս չենք գալիս։ Նույն Բերձորում 2011 թվականի Սիրիայի պատերազմից հետո վերաբնակեցվեցին նաև սիրիահայերը, նրանք մեծ ներդրումներ կատարեցին, ձիթապտղի այգիներ հիմնեցին ու հիմա նրանց համար ևս ծանր սթրես է Բերձորի հանձնումը։ Սիրիահայերը երկրորդ պատերազմը տեսան իրենց հայրենիքում ու դարձյալ ամեն ինչ կորցրին, ճիշտ այնպես, ինչպես Արցախ տեղափոխված գյումրեցիներն ու սպիտակցիները։ Գալա հեռուստանկերություն, Ռեգիոն 5+ համար։